Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հասկանամ, էլի, մենք եկել ենք։ Ղեկավարունի ով է այստեղ։ Մենք Ինչ։ Տիգրան Ղազարյան։ Տիգրան Ղազարյանն է, Հիմա ինքը աշխատավայրում չի։ Չի հեռախոսվերցնել, երբ փոխարկել չտա։ Բայց ուզում հասկանամ, դուք միակ աշխատակիցն եք այս պահին։ Այսինքն աշխատանքային օրվա 10:45 ոչ ընդմիջման ժամին ենք եկել, ոչ բան, ու շատ պատահական համընկել է, որ ոչ մեկ չկա։ Բացի Դա ձեզանից։ աշխատանք էին իրենք։ Որտեղ է աշխատանքը, իր աշխատավայրը որտեղ է։ Ժողովուրդ դուք չգիտեք աշխատանքի վայրերը։ Սա չի։ Համ սա, համ ուրիշտեղ աշխատանք։ Ուրիշտեղ որտեղ։ Դե չէ, Համատեղությամբ նաև այլ աշխատանք ունի Տիգրան Ղազարյանը։ այո։ Դա չդառնում է օրենքով։ Հա։ Այսինքն ինքը Ընտրատարածքային հանձնաժողովի նախագահը չէ։ Շատ լավ, ընտրատարածքային հանձնաժողովի նախագահ, բայց Տիգրան Ղազարյանն է։ Հիմա Տիգրան Ղազարյանը այստեղ չի։ Այստեղ չի։ Իսկ երբևէ գալիս է այստեղ։ Տարվա մեջ մի անգամ, երկու անգամ։ Ամեն օր գալիս է։ Հիմա այսօր այդ ամեն օրերից մեկն է։ Հարցին չպատասխանեմ, էլի։ Դե ով պատասխանի, մեկին գտեք թող պատասխանի։ Ղեկավարությունը թող պատասխանի։ Լավ, Կարեն ինձ որպես լրագրող հետաքրքիր է։ Ավականու անդամ Կարեն Բադալյանի լիազորությունները դադարեցնելու վերաբերյալ մի վարքյան էլի ավարտեմ հետո, հա, հետո որոշեք։ Այդ մարդու լիազորությունները դադարեցնելու վերաբերյալ արձանագրություն կազմել եք, թե չեք կազմել։ Տեղյակ եք։ Ինչու իրավասու չեք։ Ձեր կարգավիճակը պաշտոնը կասեք այստեղ։ Հա, քաղցարող ինչ կա, կարգավիճակ ինչ գործառույթ եք իրականացնում։ Համակարգչային գործառույթ։ Ուղղակի գործավար եք, հավանաբար։ Մուտքագաղ։ Մուտքագորով։ Հիմա մուտք արել եք այդ լիազորությունը, դադարեցնելու վերաբերյալ արձանագրությունը։ Կարող եք ձեր մուտքերի մեջ նայել տեսնել, արել եք։ Հիմա դուք եք անում, թե քարտուղարն է անում։ Այսինքն, բայց դու գործավարն եք։ Ինչն եք։ Կայքից կհանեմ տվյալ անձնավորության արձանագրությունը։ Հիմա կհանել եք կայքից։ Իսկ կհանեք հիմա, որ խնդրենք։ Մարդիկ օրենքով դիմել են, ասել են, որ ես չեմ ուզում էլ ավականու անդամ դառնամ։ Այո, գերությունը բերել է։ Ձեզ մոտ պետք է լինի, չգիտեմ որտեղ է։ Եթե Փոստով են ուղարկել։ ստացել եք, Ոչ։ Բա ինչ բայց չեք ստացել, բա ինչ գիտեք որտեղ։ Փոստը պետք է բերել։ Հասկացանք, պոստը բերել է։ Ոչ։ Բա ինքը ո՞նց է դիմել, որ ավականու անդամի լիազորությունները դադարեցրել է։ Մի հատ էս հասկանանք, ի վերջո ձեզ մոտ կարող է ձեզ մոտ կա, իզուր էս աղմուկը չլինի, էլի։ Եկեք չպատասխանեմ ձեր հարցին, հանձնաժողովը Դե եկել են հանձնաժողովը չունի աշխատանքային գրաֆիկ, որ օրինակ մարդը եկել է ինչ-որ հարցով, հիմա ոնց դիմենք, ոնց իր այդ կապվենք։ Չունենք ինչ-որ պարտականություններ այս շենքի հետ կապված։ Բա ոնց պետք է էլի հասկանանք հիմա կարենք այսօր չգա, չգիտեմ, ընդհանրապես աշխատանքի ոնց գտնենք այդ Երեք նիստ է բաց։ Երեք նիստ է բաց։ Բայց նիստը որտեղ է անցկացվում։ Բա որ են նիստի անցկացնող անդամները։ Բայց նիստ չկա որ անցկացնի։ Բայց նիստը Ոչ, նիստը բաց է։ բա որ է որ շահորդակվում։ Նիստի ժամը։ Ինչ։ Նիստի ժամը։ Իսկ երբ կգա գրությունը։ Նա այս վարկակը Բա ով գիտի։ դուք հաստատում եք, բոլոր են ինչ-որ խոսում են մարդիկ, որ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը անում է ամեն ինչ, Կմոտենանք իշխանության սրտով, ավականու զուտ մանդատը այս խմբակցությունից վերցվի, տրվի իշխանությանը, մնա այսպես կոչված անկախ վիճակում, ստեղծվի ինչ-որ արհեստական շրջան, որ չձևավորվի ավականու այդ մի անդամի տեղը չհամալրվի, այս է կանում։ Հաստատի էս է կանում։ Մենք ինչ ենք եկել ենք, ասում ենք ամսի 21-ին մարդը հրաժարական է տվել, համայնքի ղեկավարը արձանագրել է, համայնքի ղեկավարը ուղարկել է ձեզ գրությունը։ Ամսի 22-ին։ Հետո ինչ-որ բաներ են եղել, որը կապ չունեն իրավական տեսանկյունից, որևէ բացատրություն չունեն։ Այսօր ընդամենը ոչ մի ավել, ոչ մի պակաս բան եկել ենք, ասել ենք Ժորժ ջան, 7 օրյա ժամկետ անցել է։ Տվեք մեզ մեր արձանագրությունը ու այդ ոչ դուք ոչ համայնքի ղեկավարը որոշողները չեն։ Ընդամենը արձանագրողներն են լիազորությունների դադարման փաստի, որի նպատակը մի հատ է, որպեսզի համալրվի մյուս անդամով ցուցակը։ Հիմա ունեցել եք այդպիսի պրակտիկա։ Պետական մարմին է, ճիշտ է, վարչական մարմին է։ Աշխատանքային ժամը եկել ենք, լավա գոնե դուք եք եկել, երևի ամենաշնորհքով ու պարտաճանաչ մարդն եք այս ամբողջ վարչական մարմնի աշխատակիցներից,
Լավ է գոնե եկել եք, ասենք դատարկ չեք թողել, պետական գույք կա, բան կա, ի վերջո գոնե դուք ձեր ներկայությամբ բան եք անում, դրան տիրություն եք անում։ Բա ուր են այս մարդիկ։ Ուրա ղեկավարը։ Մենք եկել ենք իր վարչական մարմին, իր աշխատասենյակի դիմաց, հələ ինքը ստեչի, մեզ թուք չենք տալի, ներս է մտնենք։ Բայց ուրա ինքը։ Ինքը հաշվետու չի։ Պարոն Հակոբյան, կներեք մի բան ճշտենք։ Ասացիք քարտուղարու, դուք ելք եք անում, ինքը մուտք անում, չէ՞։ Քարտուղարուին ուրա բա։ Աշխատանքի։ Որտեղ։ Դպրոցում։ Դպրոցում։ Այսինքն այդտեղ եղած մարդիկ բոլորը երկրորդ տեղ ուրիշ տեղ աշխատում են, այդտեղ չեն աշխատում։ Բա հիմա եթե մարդ որ գալիս է քաղաքացի ուզում է որևէ հարցով ձեզ դիմի, որը ձեր գործառույթների մեջ է մտնում, ով պետք է գա այդ մարդկանց սպասարկի։ Մի հատ խնդրում եմ մի քայլ առաջ եկեք, էլի սիրուն չի sense այդ ռանկաները։ Դուք կարաք զանգեք Տիգրան Ղազարյանին, մենք մի հատ խոսանք։ Կարող եք համարը Դուք հեռախոսը համարը տվեք, մեկ զանգահարենք։ Կարող է մեզ պատասխանի։ Խնդրում եմ զանգեք մի հատ, մենք ունենք համարը։ հասկանանք, եթե շատ այլ կարևոր գործ ունի, ոչինչ, սպասենք կամ գնանք իր շատ այլ կարևոր գործ։ Դուք մի զանգեք, հա, խնդրում եմ, գիծում զբաղեցրեմ։ Պարոն Ղազարյան, բարև ձեզ։ Ես լրագրող եմ Մեդիահաբից, Վահե անունս, ազգանունս Մակարյան։ Լրագրող եմ Մեդիահաբ լրատվական կայքից Վահե Մակարյան։ Եվ միայն ես չեմ այստեղ լրագրող, էլ իմ գործընկերներից կան եւ փաստաբանը Սոս Հակոբյանը։ Մենք եկել ենք ձեզ հյուր, բայց դուք այստեղ չեք։ Որ խնդրենք կգաք։ Շատ լավ, իսկ ո՞նց կարող ենք ձեզ տեսնել, ձեր աշխատավայրը որտեղ է։ Աշխատանքի եմ զբաղված եմ, ինձ տեսնելու ինչ կա, երբ որ նշանակվեց այդ ժամանակ կարող եք գալ ներկա լինել։ Իսկ բայց նիստը նշանակվել ու չի փակվել։ Նիստը նշանակված է ու շարունակվում է, ավականու անդամ այստեղ ասում է, որ նիստը նշանակված է եւ չի փակվել նիստի օրը։ Երեկվանից նշանակված։ Նիստ չի նշանակված։ Լավ, մենք ձեզ կարող ենք տեսնել, փաստաբանը ձեզ մի քանի հարց ունի։ Համի դուք ինձ անգել եք, ուզում եք իմանալ ես ինչ եմ ասում։ Հա։ Եթե դուք ինչ-որ բան ունեք, կարող եք լրատվության բաժին կա կենտրոնական հանձնաժողովում դիմեք, ձեզ կպատասխանեն։ Պարոն Ղազարյան, Մենք ինձ չունենք։ շատ լավ, պարոն Ղազարյան։ Հանձնաժողովի լսեք ինձ, հա։ Մեր հանձնաժողովի բոլոր անդամները քաղաքացիարայող են, բոլորը իրենց աշխատավայրերում են։ Պարոն Ղազարյան, Նշանակվի ժամը 6-ին կնշանակվի, որ մարդիկ կան իրանց աշխատանքային ժամից հետո մասնակցել։ Հիմա կլսեք մեզ։ խնդրում եմ մի րոպե դուք ինձ լսեք, Սոսա իմ անունը, ես փաստաբան եմ ու ավականների անդամների ուղեկցությամբ եմ գտնվում, կարծես թե վարչական շենքում, ինչ-որ պատահական տեղ չենք եկել։ Խնդիր չկա, աշխատանքի եք եւ այլն եք, եթե տեխնիկական է հարցը, կարաք ասեք ձեր վայրը որն է աշխատանքի կամ մենք սպասենք դուք գաք, մենք այս հանդիպումը ունենանք, մի հատ այս հարցը պարզաբանենք։ Կա խնդիր։ Այս մարդիկ խնդրում եմ կենտրոնական հանձնաժողովի լրատվության բաժնի հետ։ Ես ինտերվյու ընտրական process չի, բան չի, ես ինտերվյու տալու բան է, ես չգիտեմ։ Ինձ լսեք էլի, ես աշխատանք ունեմ, այդ ժամանակ չունեմ ինի ինտերվյու տալու։ Եթե նիստ նշանակվեց, այդ ժամանակը գա, ես բոլոր հարցերին Նիստ նշանակողն ով է, պարոն Ղազարյան, դուք չեք։ Այո։ Բա հիմա ես ասում եմ ժամկետները անցել է, ավականու մի րոպե։ Մի հատ լսեք միջև վերջ, լսեք ինձ միջև վերջ, որ հասկանաք ես հարցը խնդիրը որն է։ Հասկանում եմ ինչ այդ նույն բանը, ինձ 3 օրեր նույն բանը ասում են, ես ասում եմ, եթե ինչ-որ մի բան դուք գտնում եք, որ սխալ է, դիմեք կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Բայց օրենքում ձեր մարմնի անունն է գրած է ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը արձանագրում է, որ ավականու լիազորությունը դադարած է, ստանալով համայնքի ղեկավարի արձանագրությունը։ Հիմա օրենքը այտենց է գրած, թե չէ կգնայինք մեզ ավելի հարմար կլներ Երևանում գնալ ԿԸՀ։ Բայց ձեր պատասխանատվության դաշտում է։ Հիմա ասում ենք համայնքի ղեկավարը ձեզ ուղարկել է։ Եթե ինչ-որ մի բան դուք գտնում եք, որ մեր հանձնաժողովը սխալ է արել, ես դրա համար ասում եմ, կենտրոնական հանձնաժողովում
կա իրավաբանական վարչություն։ Այդ հարգելիս, այդ դրանց ճանապարհները ես գիտեմ։ Ես եկել եմ ձեզ որպես օրենքով լիազորություն ունեցող մարդու, ասում եմ հարգելիս, ձեզ ուղարկել են այդ արձանագրությունը, 7 օրն էլ անցել է։ Խնդրում եմ, մեր արձանագրությունը տուր տվեք, որպեսզի մեր ավականու մեկի փոխարեն մյուսը համալրի։ Հիմա ձեր չտալու պատճառաբանությունը ո՞րն է, լավ դա գոնե ասեք, ո՞րն է պատճառաբանությունը, որ 7 օրը եւ աշխատանքային եւ բնականաբար օրացուցային անցել են ու այդ արձանագրությունը չկա։ Այդ պատճառաբանությունները Նարեկը բոլորը գիտի։ Նարեկ նովա։ Բանը կանգնեմ ձեզ ասեմ։ Այդ գաղտնիք է, հա, ձեր ու Նարեկի մեջ է այդ ամեն ինչը։ Այդ ձեր ու Նարեկի մեջ է այդ հարցը, մեզ էլ ասեք, մենք է իմանանք։ Պարոն Ղազարյան, Պարոն Ղազարյան, դուք եք լիազորված անձը, մենք որպես լրագրող հիմա ինձ որպես լրագրող կոնկրետ անջատեց։ Պարոն, ուրիշ փոխենք։ Այս է վիճակը, մենք երևի լսում ենք, չէ՞, այսինքն բոլորը լսում էին ինչա կատարվում։ Այս մարդը, տվյալ անձը Տիգրան Ղազարյան, անունը երևի սխալ չեմ ասում, օրենքով ունի լիազորություններ։ Ես չգիտեմ ինչ են իրանք մտածում իրանց գործի մասին, բայց այս վերաբերմունք չի հանրային ծառայությանը։ Պետք է 10 անգամ էլ պիտի բացատրի, թե ինչ պատճառն է։ Ասում եմ, ես Նարեկին ասել եմ, սա է պատասխանը անձի, որ մենք ասում ենք ավականու մանդատը պահել եք, չկա։ Նարեկը ով է կներեք։ Նարեկը մեր հերթական համարն է, ով որ պիտի Փոխարին։ Ինչ հասել է որ չի տալու։ Խմբակցության անդամներին թող հիմա բացատրի, նաև հաստաբանի լրատվամիջոցների, թե ինչ պատճառով է հետաձգել։ Նարեկ ջան, գգաս որ խնդրեմ, Նարեկը ստեղ է։ Հիմա քանի որ Չէ, ոչ չկա, չի վերցնում։